Ողջույն սիրելիներս, ես կրկին եկել եմ ձեզ հետ կիսվելու մի հետաքրքիր խաղով, որը ձեզ կօգնի էլ ավելի լավ հասկանալու այն երեխաների հոգեբանական կարիքները, որոնց հետ աշխատում եք։ Այս խաղի համար մեր անհրաժեշտ կլինի սովորական Հայելի։ Հայելի, Հայելի, ինձ նայիր ու մի լավ նկարագրիր։ Ում ես տեսնում դու հիմա, գեղեցիկ է արդյոք նա, նախանձենա թե բարի, կամակոր թե խելացի։ Հայելի, Հայելի, ինձ նայիր ու մի լավ նկարագրիր։ Այնուհետև յուրաքանչյուր երեխա ինքն իր արտացոլանքը հայելու մեջ տեսնելով նկարագրում է, թե ինչպիսին է ինքն իրեն տեսնում։ Գեղեցիկ է արդյոք համարում ինքն իրեն, խելացի, տխուր, ուրախ, հավատացածի հեքոր, իրենց արտացոլանքը հայելու մեջ տեսնելիս երեխաներն իրենք իրենց մասին կպատմեն էլ ավելին, քան դուք պատկերացնում եք։ Բարձր ինքնագնահատականը երեխային կօգնի իր ողջ կյանքի ընթացքում, սակայն զգուշ եղեք, որպեսզի այն մեծամտության սահմանը չհատի։